Ժամը 5-ից կես, հա? Էս Մարկարյանի հիվանդանոցն է։ Մաշտոցի փողոցան։ Չարենցի տուն-թանգարանը։ Արամի փողոցը դեպի Մանկականի տունելները։ Էս բուլվարն է։ Հիմա այնտեղ Սվերդլովն է, այս շենքերը Սվերդլովի վրա են։ Հիմա կոչվում է Մարպեցու փողոց։ Այդ կողմ ենք գնում։ Նայեք, ես եմ Կոնդի եկեղեցին է, երևում աստեղից։ Կողքն էլ Փոստի շենքն է։ Ես քարն էլ հիշում եք։ Գրածա, որ Կարեն Դեմիրճյանի քանդակն է ստեղ դրվելու հուշարձանը։ Ես էլ եմ Ագենսվայի շենքն առաջվա։ Տոմսերը մենակ ստեղից էին կառնում։ Հիմա Սաղ քաղաքը տոմս են ծախում։ Դե գնացինք ես ուղությամբ։ Մինչև Ամիրյան փողոց ոչ մի անցում չկա։ Նենց որ ուզենք չուզենք, մտնելու ենք ես ծակը։ Ես ասենց տխուր տեղը, ոչ մի տարգովի ցենտր չի աշխատում արդեն, գնացինք։ Ես խի այսօր ընգավ չգիտեմ, հաղաքին աշխուշ առավտրի կենտրոն էր։ Երևի են երեկ, որ Աբովյանի վրա գնացի են առավտրի կենտրոնը, մի օր էլ ստեղ տենց մի բան կսարկեն, որտև տեղը լավն է հաղաքին, սենց քանդած չի մնա իհարկե։ Սենց վիճակը, դե դուրս եկանք բուլվար, դեպի հրապարակ, ես Սվերդլովն է, Հարպեցու հիմա կոչվում է, ու դեպի Մաշտոց, սենց տեսարանը։ Այդ Արամի փողոցն էր, Արամի փողոցի վրա էր այդ շենքերը, իսկ ես մեր մայթն է, այսինքն Փարպեցու փողոցը, ստեղ էլ սենց տներ են, սա նորակառույցը, ու սա էլ հետաքրքիր է, նայեք, նորակառույցը է, բայց ցածր է, այն մյուսը բարձր է, Արամի վրա էլ էր տենց, եթե հիշում եք, բարձր ցածր։ Ես էլի Կողբացու փողոցի հետ հանդիպեցինք, ես էլ Կողբացի փողոցը ես ուղությամբ, հետաքրքիր է, որ երկրորդ անգամ էլի դալանի մեջով այդ փողոցը անցնում, այն վերևն էլ էր հիշում եք, դալանի մեջով դուրս եկանք, ես էլ Փարպեցու փողոցը, մենք հիմա սենց ենք գնում, դե ես իսկական Սվերդլով փողոցն է, բայց պտի ասենք Փարպեցի, այն անգամ ասեցի հիշում եք, աջից նոր շենքեր են, ձախից հիներն են, անցնեմ այն մի մայթ հիները երևի ավելի հետաքրքիրը, որտեղ շուտով չեն լինի։ Այն Արամի փողոցի շենքերն են, դες մի բան էլ երևի ստեղ կլինի էլի։ Հիմա հիշեցի, որ ինչ-որ խոսակցություններ էի լսել, որ հին Երևանի մի հատ կվարտալ են ուզում սարքեն, բայց հետո ասեցին ֆինանսավորում և այլն չկա, չի լինելու, չգիտեմ, կարող այդ ստեղ պետք է լիներ։ Մոտենում ենք Տերյանի հետ Խաչմերուկին, Արամի փողոցի վրա։ Ես էլ հրապարակի, պատկերասրահի շենքն է, ուրեմն դեպի ձախ Տերյանն էր,
Իս դեպի աջ այս մասը հիմա կոչվում է Անտոն Քոչինյանի փողոց։ Կիսանդրին էլ դրած է, ասել եմ։ Հա, երկու օր առաջ է ես կողմերը, չէ՞, բայց հիմա մինչև հրապարակ կգնանք, ժամանակ ունեմ։ Ես էլ Տերյանն է, դեպի օպերա ասել։ Ու ես կառուցվող շենքի մոտով գնանք դեպի հրապարակ։ Սենց վիճակը։ Ես կողմն էլ կյանքը եռում է։ Ես էլ շոչիկներն են, դուս է դրած։ Են ձեցկի միրի շենքնա, այսինքն Արամի փողոցի վրա։ Են մոտենում ենք հրապարակին։ Մեջքից հետևն էլ հետաքրքիր խանութ է, հեսա ցույց տամ։ Նայեք ինչ լավ է, մսավաճառ Հակոբ։ Ես Հակոբն է, ստեղ էլ սենց ինչ-որ տեսարան է բացվում։ Ես ինչ շենք է։ Են Արարատ ռեստորանի բակից է երևի դրա մուտքը։ Են էլ հրապարակն է արդեն երևում։ Են էլ էլի ձեցկի միռն է։ Կտորմը երկինքը տեսել եք, ընդեղից էր կադրը։ Վեցին հինգ ապակոս։ Ժամանակը սպարվեց։ Լավ մնաք, ստեսնձ ես։